Բարև ձեզ, չեմ դրել անոնց, բայց միացեք, կարճ ու ջղայն լայվա լինելու։ Ողջույններ ձեզ, շնորհակալ եմ, որ միանում եք, ավելի այսպես շատ վերլուծական, ավելի ընդլայնված, ինչի մասին ենք ստեղ հավաքվել թեմայով երեկվա լայվին անդրադարձեք։ Սա շատ կարճ լայվ է, իմ մասշտաբով կարճ, վերաբերվում է այսօրվա իրադարձություններին, ու այդ էմոցիոնալ անթույլատրելի ճոճանակներին, որի հույսին թողեցին, այսպես ասած, այդ 21% քվեարկացներին, որովհետև ես 3 անդրադարձել եմ կարևորին, 80% ընտրության չգնացածներին, ինչու չեն գնացել, ինչն է կարևոր մեր ազգի, մեր ժողովրդի համար, դա Արցախի ազատագրումն է, դա մեր հայրենիքի ազատագրումն է, և դա բոլոր տեսակ խամաճիկություններից վեր է։ Ինչ վերաբերվում է այսօրվան, ուղղակի շատ հակիրճ, որ երևի մարդիկ 5 տարվա շարունակական իրադարձությունների օրինաչափությունները հասկանալու խնդիր ունեն, ինչպես կարող է մեզ բոլորի սև սպիտակի առաջինը բաժանած և դա արևմտյան կատարելապես բաց հատուկ ծրագրով իրականացրած դերասանը, որը նույնիսկ որպես դերասան կայացած չի, հանկարծ ինչ-որ ձեր մոտ առաջացնի տպավորություն, որ հնարավոր է իրա հետ ինչ-որ կոալիցիա կազմել, եթե ինքը կիսի իշխանափոխության օրակարգ չհասկացեց 5 տարի ինքը ինչ էր անում, տոյց 5 տարի ես կրկին իմ բոլոր լայվերում ես դիմում եմ իրանք իրանց ռադիկալ ընդդիմություն անվանած, մեզ սաղի շլանգի տեղ դրած, ֆանարիկներով, ինչ-որ ապուշություններով, ինչ-որ արդարդ խորհրդարանական ընտրություններով մեր կյանքը բարի ամենաբուն իմաստով կերած հավայի տուֆտոլոգներին ա վերաբերվում։ Այդ հավայի տուֆտոլոգներին, այդ հավայի տուֆտոլոգներին ֆինանսավորողներին, տակ այդ հավայի տուֆտոլոգներից ավելի հավայի տուֆտոլոգներ դնողներից, ովքեր շարունակում են այս վակխանալյան, դուք կայֆ եք ստանում, դուք ձեզ այսօր էլ ֆանարիկով տարան ֆռցրին հետ բերեցին, Во-первых, դուք առաջինը դուրս չեք եկել ընտրություններում, այսինքն այս ավականու ընտրություն կոչվածը, որին դուք համաձայնվել եք, մասնակցեք, ինչին դուք զոհաբերել եք, իսկապես վիճակագրորեն մեծամասնություն կազմող պայքարի պատրաստ հասարակության ամբողջ էներգիան, ամբողջ վստահությունը ձեր գեղցի շուստրի հալով, դուք կրկին բերում ծառայեցնում եք ինչ-որ ձեր անասուն կոմֆորտի զոնա, քաղաքակիրթ սահմանադրաբար կոչվող ապուշ հերթական ծրագրին, հերթական զատիային, որտեղ դուք առաջնային չեք, քանի անգամ ձեզ ասենք, որ թուրքի դեմ ֆանարիկով կռիվ չեն գնում, ու տոչնի ոնց որ նոյեմբերի 9-ից ի վեր 2020-ի ընդդիմությունը շարունակաբար գրանցում է, որ իրենք զարմացել են Նիկոլի հերթական դավաճանության վրա, այսօր իրենք հերթական անգամ զարմացել են, որ ակազվիցը Հայկոն Եթիմի վաստակը, իրանք չգիտեին երեխեք, իրանք այդ մեմորանդումը չեն ստացել, իրանք չեն զգուշացրել, իրանք առաջատար առաջնորդներ, որոնց բոլորը պետք է ենթարկվեն ֆանարիկով, չգիտեմ ինչով, հետևեք մեզ, մենք ենք և ոբշեմ, և այլն, և այլն, այս ամեն ինչ իմացող, հասկացող սուպեր ռադիկալ ընդդիմությունը չի իմացել,
Այսինքն իրան գեոքաղաքականության վրա շատ այսպես մեծ քանակությամբ լագյաններով, լիտրերով թքածում են, որովհետև գեոքաղաքական օրինաչափությունը, ինչի մասին մեռավ իմ լեզուն, մասնագետների լեզուները մաշվելով այս 4 տարի, 5 տարի բացատրելով, իրանք ընդամենը այդ կոպի են անում, գնաս տեղ-ընտեղ էշեշ դուս տան։ Գունավոր հեղափոխությունները, երբ որ իրականացվում են, ի տարբերություն ձեր նման դեբիլների, արևմուտքը ունի պլան A, պլան B, պլան C, պլան D, բոլորի համար հատկացված գումարներով բոլոր պլանների, բոլոր վարիացիաները մտածված, ոտենք այդքան գումար և ռեսուրս ունի, ոտև իրան այդքան կարևորը այս ռեգիոնը, մեր տարածաշրջանը, Արցախը, Հայաստանը, Զանգեզուրը, որովհետև այդ դրանք են մնացած սաղ լայվերում, որ երկար աշատա բացատրում, չգիտեմ ոնց, իմոցիոնալա, չգիտեմ ինչ, ու գնացեք ինչ որ արևմտամետ խյարների, որ դաժե ոնց ասեմ, գեոքաղաքականության միտոշտո չունեն համապատասխան կրթությունը, այլ իրանք դեռ պրակտիկան չունեն, իրանք չգիտեն այդ ինչպես է աշխատում։ Ու ինչքան մարդը քիչ գիտի, այնքան դուք իրանց ավելի շատ եք սիրում լսել, որովհետև հեշտ է, թեթև է, Մակդոնալդզ է ինքը։ Ձեզ ինչ-որ գուրմե, փոքրիկ ապսեի մեջ, չգիտեմ, 15 ժամ, էպված, ընց նրպորեն կառուցված, որ ձեր քիմքին հրաշալի անակնկալներ մատուցի, ձեզ ճամփորդի, դեպի չգիտեմ ինչ աշխարհներ, այդ տեսակ բարձր խոհանոցը, ինչ-որ չեք կարողանում, ինքը պետք է յուղոտ լինի, ինքը պետք է քիմիա մեջ ունենա, ինքը պետք է տես թույն ունենա մեջը, հետո դու պետք է ուտես դրանից, հետո սատկես, թունավորվես, գնաս հետաս, գնաս հիվանդանոց, երկու ամիս չկանաս ոչ մի բան ուտես, հետո դու զգաս, նորից գնաս այդ թույնը ուտես։ Ոչ թե իմ մատուցման ձևն է ձեր խնդիրը, այլ այն, որ ես թույլ չեմ տալիս, որ դուք գեոքաղաքականությանը վերաբերվեք ձեր իլյուզիորական մտածելակերպի տեսանկյունից։ Ինչպես կարելի է չհասկանալ, որ եթե կան Նիկոլ Արևմտյան ծրագիր, ուրեմն կան Նիկոլ երկրորդ, Նիկոլ երրորդ, Նիկոլ չորրորդ, եթե Արման Բաբաջանյանը ամբողջապես մաշվել է, անօգտագործելի է, եթե Վազգենի քույրիկը ամբողջապես մաշվել է, անօգտագործելի է, ուրեմն դրա համար կան հայկոներ, դրա համար կան մանյաչկաներ, դրա համար կան զարչկաներ, որոնք բացեի բաց ձեր աչքի առջև 15 տարի եւ ավել շարունակ ուղղակիորեն թիրախավորել են երկրի անվտանգության սյուները, որոնք իրենք այսօր հավակնում են, որ իբրև թե վերականգնելու են, առհասարակ երկրի անվտանգության համակարգի հետ կապ չունեցող ավականու ընտրությունների, այլ միայն իրենց անձնական քաղաքական կոնյուկտուրայի հետ կապ ունեցող ավականու ընտրություններում առաջադրվելով։ Այսինքն, եթե դու ի սկզբանե հասկանում ես, որ սրանք Արևմտյան նախագծեր են, դա նշանակում է, որոշակի արդյունքների դեպքում նրանք ոչ մի կոալիցիա, ոչ մի իշխանապողություն ազգային ազատագրական պայքարի ոգով, այնպես ինչպես ընտրության չգնացած 80%-ն է հասկանում, զգում, պատկերացնում, ցանկանում լսելի դարձնել, այն դեպքում, երբ որ դուք նրան ժեղ եք անվանում եւ այլն, դուք ուղղակիորեն գնում եք հերթական ավանտյուրայի, առանց մտածելու, որքան մեծ է այդ խաղը գրված, որ իր շարունակելությունը, իր բոլոր սցենարներով, իր բոլոր վարիացիաներով ամբողջապես նախագծված է, գծված է արևմուտք, արևելք կոպտորեն, եմ սա ասում, մանրամասները երկար լայվերում, որը շատ դժվար է լսել, այս բախման շրջանակներում, որտեղ մեր առաջնային խնդիրը մեր պետականության պաշտպանությունն է, այնպես որ այդ սահմանների մեջ, նախև առաջ սահմանները որևէ մեկի կողմից կասկածի տակ չդրվեն, իսկ դրանք կասկածի տակ դրվում են, որպեսզի մեր տարածքը հասանելի լինի բաց բրախ, ինչպես որ Իրաքն է կամ Սիրիայի որոշակի հատվածներ են, որպեսզի մեր քաղաքացիները ավելի ամրագրված սահմանների ներսում կարողանան իսկապես իրականացնել իրենց ժողովրդավարական կամքը, դրսևորեն դա իրենց հասկացած ձևերով, որը նույն արևմուտքը գնահատում է հետ խորհրդային տարածքում ամենաբարձր չափանիշներ ունեցող պետություն որպես։ Ինչպես չեք կարող հասկանալ, որ այս ավականու ընտրություն կոչված մախինացիան ևս գծված է արևմուտքը հենց ԱՄՆ դեսպանատունը։ Ինքը կազմակերպում է գյալոպի հարցումներ, որպեսի վիճակագրորեն տեսնի հասարակության տրամադրությունները։ Այսինքն այն տարածքը, որը որպես պոլիգոն նա ցանկանում է օգտագործելի դարձնել, իր առջև դրված խնդիրների իրականացման ուղված ժամանակային շրջանակներում, ոչ թե այդ հասարակության պաշտպանության ժողովրդավարական ցենզի բարձրացման բլա բլա բլայի համար,
Նա հստակորեն գիտի, որ այս մեկ փալասը օգտագործվեց, ինչքան դուր պատուհան, այդտեղից դուր պատուհաններից սկսվեց, երբ որ ջարդեցին, բա դրանք մաքրեցին, հետո սկսեցին մաքրել Ալիևի հետույքը, Էրդողանի հետույքը, Շարլ Միշելի քիթը, Մակրոնի, չգիտեմ, ասենք թե համապատասխան տեղը, չգիտեմ, Տրուդոյի ոտքի տակերը եւ այլ եւ այլը, այլևս այդ ամեն ինչը չի վաճառվում, ծույն ապրանքը սպառել է իր օգտագործման, օգտագործելի լինելու, իր մեսիջը մարքեթինգային, այսպես ասած, բոլոր մեսիջների օգտագործելիության ժամանակահատվածը։ Ուրեմն ինչ որ նոր այս ապրանքը պետք է փոխարինենք։ Ու դուք իմաստուն առաջին քրիստոնյա մերդեմ խաղճիկը լայվերը մի դրեք երկարը չենք ուզում նենք թող չբացատրի այդ աղջիկը։ Այստեղ լավ է բացատրում, որ այս ոչ բացատրություն չկա, ինչ որ սորսականի են լսում եւ այլ եւ այլ, որտեղ հաճելի է իրա։ Դուք չեք հասկանում, որ սա նույն ուկրաինական սցենարով, այսինքն դուք այդ հինավուրց ազգով 2004-ից ի վեր փոքրացող Ուկրաինայի տարածքից, նվազող Ուկրաինայի տարածքի բնակիչների թվից, հիմա որը այդ պրոցեսը վերածվել է ուղղակի ցեղասպանության, դուք չեք հոգնում ամեն օր կարդալով այդ երկրների ու իրադարձությունները։ Ես երկրների ցանկ ունեմ, որ կարդում եմ նորությունները նույն մանրակրկիտ մոտեցմամբ, ինչպես որ մեր երկիրը, որովհետև ինձ կարևոր են օրինաչափությունները։ Եվ ես տեսնում եմ հարկու ուղակի միքս ուկրաինական եւ սիրիական սցենարների իմ մայր հողում։ Ու ես զարմանում եմ, դուք որքան էլ որ սիրելիս լինեք ձեր ընդիմադիր ճակերտավոր ընկերներին եւ այլն, որ 100 անգամ ձեզ տարել ծով ծառա հետեւել եւ այանց անասուն ֆանալիկներով, իրանց հիմար ուղակի ինչ որ տենց էֆորիկ վիճակներով, որ իրանք կգնան, կդառնան ընդդիմություն, կհաղթեն, կմտնեն, չգիտեմ ինչ, եւ որ գեոքաղաքական օրինաչափությամբ աշխարի ամենահզոր երկրները ամեն ինչ արել են, որ դու կորցնես, որ դու պարտվես։ Ինքը ժամանակահատված ունի, որտեղ պետք է մտնեն որոշակի ուժեր դուրս անան ռուսական ռազմաբազան, որտեղ պետք է ստորագրվի այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որը պետք է հետո վավերացվի, վավերացնելուց հետո պետք է իրականացվի, այսինքն գնալով Իրաքի ենք մենք վերածվում այդ լավագույն դեպքում։ Դրա հետևանքները գեոքաղաքական տեսանկյունից երեկվա լայվն է, ես աղաչում եմ, ես պատրաստ եմ, ձեզ աղաչեմ, պաղատեմ, որ դուք դա լսեք, աղաչեմ, պաղատեմ, որտեղ այնտեղ երկու ժամ է, բայց ես ձեզ ներկայացնում եմ առաջիկա առնվազն 3-4 տարիների ինչ է կատարվելու մեր հետ, ու միգուցե հուզական է, որտեղ այդ իմ ազգն եք, իմ կտորն է հետ։ Ինձ դժվար է, ես Իրաքի պատերազմը երկու փոքրիկ երեխայով երրորդով 8 ամսական հղի ես վերլուծել եմ անընդհատ ամբողջ 2003 թվականին, ես չեմ ունեցել այս ապրումները, որը ես ունեմ հիմա իմ մայր հողի համար։ Ես չեմ ուզում, որ ինձ վերածեն, ինձ վերաբերեն այս աստիճան ծաղրով եւ նսեմացմամբ եւ ստորացմամբ։ Եվ դա անի ոչ թե այն կապիկներից եւ թուրքերից բաղկացած խմբակցությունը, որը արքի տապալմամբ իշխանազավթում է իրականացրել 2018-ին, ոչ թե հեղափոխություն, սահմանադրական կարգի տապալմամբ իշխանափոխություն, երևի այս տերմինոլոգիան է դժվարացնում իմ լայվերը դիտելը, դա հանցագործություն է, որը այն հիմքն է, որի վրա կառուցվել է մեր պետության այս VPN-ի պատճառովը, մի գնացեք խնդրում եմ։ Ու դուք չտեսնեք այդ օրինաչափությունը, ու դուք թույլ տաք, որ մեզնից սարքեն խաղալիք, ոչ թե անի թուրքական խումբը, որը իշխանազավթում է իրականացրել հանցավոր գործողությունները, որպեսի բարձրագույն հանցագործի պետական դավաճանություն, իշխանության բոլոր լծակներով, գործադիր, օրենսդիր, դատական, անկյուն չթողած բոլոր նախարարություններ ներխուժած գործակալական ցանցեր ստեղծած թշնամին, այլ դա ինձ հետ անում է այն ընդդիմությունը, ում դեմ գնալով շատ երևույթների, ժամանակի սղության եւ այլնի եւ այլնի պատճառով, ես եւ ինպես հարյուրավոր մարդիկ տրամադրել են իրենց թանկագույնագույնը, դա ժամանակն է, եւ շատ ավելի թանկագույն եւ առանձին, ուղղակի անգին մեր նվիրումը, որպեսզի դուք վերցնեք ու մեզնից այս հերթական ծաղրի առարկան։ Ազգային ազատագրական ցասմամբ դուրս եկած ալիքը վերածեք ինչ որ միստիչկովի, ինչ որ ընտրություն, ինչ որ նոր հեծանիվ եք հայտնաբերել։
Որը շարունակաբար ինքնալ իր օրինաչափությունը ունի, գալիս է, հասնում է իր առանցքային կետում այն հատվածին, որտեղ դուք պարզապես զբաղված եք լուծելով 90-ականները ամեն կերպ հիշեցնող ձեր նեղ անձնական փոքրիկ շրջանակների ինչ-որ շատ փոքր նպատակ հետևող ամբիցիաներ։ Ու դուք դա անում եք արտահայտելով հանցավոր ինքնավստահություն, արտահայտելով կատարյալ իրավիճակի օբյեկտիվ պայմաններին չհամապատասխանող հանցավոր քայլեր։ Ինչքան որ հանցավոր են սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազարդում իրականացրածների քայլերը, այդքանով հանցավոր է ձեր այս անիմաստ անգործությունը։ Դուք աջակցում եք այս իրավիճակին։ Դուք սխալ արշավներ եք անում, ոչ մեկի չեք ցանկանում լսել։ Անպայման պետք է մարդիկ ձեզ ընդունեն որպես բենամուկի մեծ աստված, այսինքն դուք թիմային աշխատանք, մասնագետների ներգրավում, չգիտեք ինչ բան է, չեք ընդունում, որ չգիտեք ինչ բան է, ու դեռ գոռում եք այդ մարդկանց վրա։ Ու հետապնդում եք։ Օրինակ այս պահին ես վստահ եմ, որոշակի խմբակցություններից մարդիկ կա, որ հետևում են տեսնել իրանց խմբերից ով հանկարծ սխալվեց իմ լայվը միացրեց ու մեսենջերով գրում են՝ «դու սարի մինա իրա լայվը»։ Ու տենց 4 տարի առնվազն։ Երեկել են ձեզ խաբել, ինչպես կարող եք դուք այսօր թույլ տալ առավոտվա այդ էйֆորիան, կեսօրի, որի փրեփ թե դուք ինչ-որ կոալիցիա եք կազմում, այն դեպքում, երբ որ ավականու ընտրությունը ինքնին չի կարող տանել պետական մասշտաբի իշխանապողության process-ների։ Դուք ինչի՞ չեք հասկանում, որ դուք չեք այս խաղի տերը։ Դուք միայն տեխնացուների ցուցակ տեսնելով, տեսնելով որքան արհեստականորեն է պատրաստված այդ ավականու ընտրություն կոչվածը, որ արևմուտքը կատարելով իր վիճակագրական տնային աշխատանքը ի տարբերություն իրանք իրանց ընդդիմադիր հայտարած որոշ ասֆալտ փռողներից ֆինանսավորում ստացած անասունների, որևէ ճանապարհ չանցած անասունների, հասկանում է, որ տենդենցի անկում է, ինքը ունի ժամանակի սղություն, ուրեմն հիմա եկեք պատրաստենք հաջորդ պրոյեկտը, ավականու ընտրություններ, ավականու ընտրություններ, որ հիշեցնում են ուկրաինական իրադարձությունները, Յանուկովիչ, Պորոշենկո, Զելենսկի, ինչ-որ սենց, որ բոլոր հավասարումների դեպքում, բոլոր բանաձևումների դեպքում իրենց խաղարկողները լինեն պրոարևմտյան, այսինքն իրենց գյուղակական ծրագրի, այսինքն այստեղ այն ինչ որ առաջին անգամանից որ լայվ եմ արել մինչև հիմա 5 տարի անընդհատ կրկնում եմ, ու դա երբեք բովանդակային եւ էական առումով չի օգտագործվել, որ անձերի մասին չի քաղաքականությունը, քաղաքականությունը ինքը գործընթացների մասին է։ Դու պետք է հասկանաս գործընթացի տերը ով է, սցենարիստը ով է, ովքեր են խաղում, ինչպես է դա առաջ գնում։ Ուկրաինայում հիմա ուկրաինացիները կարողանում են իրենց հողին տեր կանգնել, իրենց բանակին տեր կանգնել։ Դուք տեսել եք Ուկրաինայի պաշտպանության նախարարության խոսնակին, վերջին խոսնակին, գիտեք ով է։ ԱՄՆ տրանսգենդեր քաղաքացի, որը նույնիսկ ուկրաիներեն էլ չի խոսում, ինքը ուղակի լայվ է անում եւ անգլերենով Ուկրաինայի անունից սպառնում է քարատել, սպանել, ոչնչացնել ռուս լրագրողների, ռուս բանակայինների, եթե իրեն գերի ընկնեն, վերցրեք իրան սենց արեք, նենց արեք։ Է վաղ ռուս եկավ ուկրաինացու վիզը բռնեց, ասաց ես դու իմ պետությանը ինչ էր պաշտպանության նախարարության անունից այսպիսի սպառնալիքներ տալիս, ամերիկացին քրած կլինի, ուկրաինացի ժողովուրդն է վճարելու։ Այսինքն այդ աստիճան իրանք չունեն սուվերենություն։ Մեծ Բրիտանիան եւ Վաշինգտոնը իրար հետ վիճում են, թե ով լինի պաշտպանության նախարար, այսինքն իրենք նույնիսկ այնքան է դաշտը առհասարակ սուվերենության տիրույթից դուրս եկել, որ արդեն Մեծ Բրիտանիան եւ ԱՄՆ փորձում են իրենց գեոքաղաքական արդեն ավելի նեղ ազգային անվտանգության շահերի տեսանկյունից խաղերը գծել իրենց տեխնացուներով։ Ու ես կրկնում եմ, 3 միլիոնից պակաս մնացած Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության պայմաններում դուք ինչքան հայ, ինչքան հայրենակից, ինչքան արտագաղ թող պատերազմ գնացող, փախնող, մնացող եւ սարսափելի պայմաններում ապրող հայրենակից եք պատրաստ զոհաբերելու այս ավանտյուրային, որը իրոք պահանջում է կատարյալ անպատասխանատվության, կատարյալ անպատրաստվածության որոշակի threshold ստանդարտներ
որի կրողն է Հայկոն, բոլոր պարամետրերով։ Ինքը ճիշտ ժամանակին մի քիչ էս կողմ քաշեցին, այն մնացած կեղտոտ, մրոտ, Լարիսկա, Մարիսկա, Սորսկա, Տորսկա, չգիտեմ այնտեղ Արմանչիկ Բաբաջանյան, լուլու, լիլու, կուկու, մուկու, տուկու, չգիտեմ ինչ եղա, որ հիմա, վաո, փրկության նոր հրեշտակ են ստացել, պրեմ սպիտակ, սպիտակ, չեխ կնիկով, Չեխիայի գույքով, խաղի երկրներում ինչ-որ ապրող վերնգած երեխեքով, որ ինչ անի ձեզ։ Ու ես զարմանում եմ իմն ընդիմադիր հայացք ունեցող իմ հայրենակիցների համար, ինչքան էլ ձեր ընկերը ձերը, որ 100 տարի ած ուտենք, խմենք, ախպերս բան, կաշմարա է դիմ տեսանկյունից, բայց anyways, ես գիտեմ մարդկային փոխհարաբերությունները ավելի խորքային, ասենք, չգիտեմ էլի, Պլուտարխոսը հավաքում է իր, չգիտեմ, կոլեգա փիլիսոփաներին, ունենում է ըստ էության զրույց այն մասին, թե եկեք մտածենք, եթե լուսնի վրա ինչ-որ մեկը այս իրականակ ստացի, իրանց դիալոգների, Թարկոսի դիալոգներից մեկն է, թե եթե լուսնի վրա ինչ-որ մարդիկ ապրելիս լինեին, ինչ-որ էակներ, ինչպիսին կլինեին, այդտեղ դու կարաս ընկերանաս, այդտեղ դու կարաս, բայց մեր մոտ անցի Պլուտարխոս է, մեր մոտ թայֆաբազություն է, եթե ես քո հետ ախպերս Էսյանեյան, ես քեզ ձեն կտամ, չգիտեմ ինչ Էսյանեյան, ու դուք բոլորդ ցնծացիք, որ իբր թե ճիշտ բան էր, ավականո ընտրության գնալը, ոմբանք ձեզնից, նույնիսկ, այտենց սենց պրամը ասեցին, որ մենք իրանց տարանք և թաղեցինք, տեսեք ԿՊ-ի բաները թվերը այս կոմենկոմ, դուք չեք հասկանում, որ այս սցենարի մասը, really? Այս իրավունք ունեմ իր տարբերություն, ես կարամ զարմանամ միամտության այդ դոզայի վրա, ես այս դոզա, հորս առավ հելի չեմ տեսե, ոչ մեկի մոտ, դաժե ես դիների մոտ Սիրիայի, ու այս լավի մաստով եմ ասում ես դիների մասի, ոտև մարդիկան այդ մանիպուլացնում են, ոտև ամենա մաքուր սրտով, ամենա տրամադրված ազգային փոքրամասնություն են ու բոլորն են իրան սպանում, ու ոչ ԱՄՆ, ոչ Մեծ Բրիտանիա, ոչ ոք, ոչինչ չի անում, իրանց նեղ շահերի համար այսեց օգտագործում կցում են այնքող։ Մերը շատ ավելի վատ ալինելու ու շատ ավելի առակ ու ավելի սոսկալի հետևանքներով, դուք ոնց կարեք այդ աստիճան միամիտ լինեք։ Եթե պետություն ունես, եկեղեցի ունես, բանակ ունես, այս ունես, այն ունես, Արցախում նոր ընտրություն եղա, դու ոնց կարաս քեզ թույլ տաս, չհասկանաս, որ դու լեգիտիմացրել ես դավաճանին հերթական անգամ, դավաճանի օրակարգով, դավաճանի հետ, դավաճանի կողմից արհեստականորեն պարտադրված ավականում ընտրությունների գնալով։ Դու լեգիտիմացնում ես Արևմուտքի գեոքաղաքական պրոյեկտը, որը ենթադրում է Արցախի, պրամը սիչյաս, պրամը 5 րոպե առաջ հանձնում է Ադրբեջանին ու անմիջապես Հայաստանի սահմանները ՆԱՏՕ-ական զորքերի համար հասանելի դարձնել, այդ արդեն ձեր գործը չի, մենք ընդեի ինչ կանենք։ Ասել ենք սրա վերջում դեմոկրատիայի կունենալու, էլ հարցեր մի տպեք, ռադները քաշեք, դուրները չի գալիս, ես եք ես գրին քարդ, գնա գլենդել տեղ ապրի, դուրը չի գալի, գնա Գերմանիայում փախստականներ ճամբարում կապրես, դուք չեք հասկանում, որ սա պրիլյուդիա է մի երևույթի, որը կոչվում է հերթական արհեստական օրակարգը, որը կգա ոչ պոպուլյար խաղաղության պայմանագիր, ստորագրություն, վավերացում շոուներից հետո, որը կոչվում է արտահերթ խորհրդարանական ընտրություն, որտեղ այս մի Նիկոլը վատնվեց, գնաց, սպառվեց, եկեք բերենք Նիկոլայ Ֆտարոյ, Զիլենսկի, այդ Հայկոնա, աբսոլյուտ կլոուն, աբսոլյուտ դեբիլ, ոչ պետական գործընթացներ, ոչ իրավական գործընթացներ, գեոքաղաքականություն, ելնի գավարի, յանամ դերասան, Զիլյասկին էլ է յանամ դերասան, ինչքան կոկային ես պատրաստ քաշել, այ հիպոխոնդրիակ, որովհետև այն կոմիկը չդիմացավ, կոնկրետ կոկայինի վրա նստեցրին, որովհետև ինքը հասկացավ, որ ինքը իր ժողովրդին, իր դեբիլ կլոուն հալով, տուպը իրան օգտագործում են, որ ինքը իր ձեռով իր ժողովրդին տանի սպանի, քո եթիմն էլ է դուշ հասկացավ, նստածա շիզոֆրենիայի, դիմենցիայի, ինչ գրուսև ջանդամ դեղերի ու հորմոնների վրա ու կնգա կաբլուկի տակ է ամեն ինչը, դու էլ քո կնգա կաբլուկի տակ ես մտնելու, քո կնիկը տոչնի Զիլենսկու կնգապես, կգնա Փարիզում շոփինգներ կանի, երեխեքին ցույց կտա, սև շորեր կհակցնի, որ ասեն այո շատ դժվար է, որ մի խիրենիկում տիգի ունենում նման բան,
պիտ պատերազմ, բայց մենք վստահ ենք, որ մեր խայրիկը, որ շատ է սիրում, հողի հետ աշխատանք, զենքով, բահով, եւ ոչ թե public manicure արած մատիկներով, սենց բաներով, նո՞։ Էդ է Հայկոն։ Ու եթե Հայկոն ի սկզբանե արևմտյան պրոյեկտը, ինչ որ մի պահ ձեր այդ ապուշ ավականու ընտրություն թեման, այս 3-4 ամիսն էլ որտես դորդու բեշարեցիք, ու լիքը տղեկ զոհվեցին, ու Արցախը շրջափակման մեջ, ու սողամահության մեջ, ու սաղս էլ թողենք ձեր ավականու Եվրովիզիոնի կլիպները նայենք։ Ինչ որ մի պահ չմտածեցիք, ինչի է այս սաղ կատարվում։ Այդ որտես լավ ընկեր եք ձեր ընկերների հետ ընդդիմադիր։ Լավ ընկերը այնն է, որ երբ որ ընկերը անում է դեբիլություն, ասում է ախպեր ջան, ու դեբիլ չես, երկա դեբիլություն անես։ Խիչ եք կանգնացնում ձեր դեբիլ ընկերներին։ Ցավը տանեմ, ընդդիմությունը միանի չի, դեբիլ է, այդ շատ ավելի վատ բանը։ Տանելու են արտերտ խորհրդանական ընտրությունների, բերեն Հայկո, բերեն ինչ-որ Վազգենի քույրիկ, սաղ, դաշտ, այսենց կապեն, իրանցով դուք էդ եք արել, դուք արագացնում եք արևմուտքի պրոցեսը։ Փոխարենը բարդացնեք ազգային ազատագրական փողոցային պայքարով, որտեղ ձեր մեջի այտենց չակերտավոր գենիներից մեկին եմ այսօր կարդացել, ընկել էի խնդալուց։ Ասում ատեսանք, որ ընտրություններով հնարավոր է երկրում իշխանություն փոխել։ Տղա ջան, դու մի հատ առուն թռի էլի հոպանելու ծառի, ես կասկածում, որ դու թռնելու ընդունակություններ ունես, բայց կարաս ֆակով լնես իսկականից, որովհետև կռիվ է գալիս։ Թուրքը բուկվայլնում սմիսլ է ոչ թե կանգնած է սահմանի վրա, այլ իշնորիվ քո նման պատեհապաշտ անասունների, ինքը կոնկրետ քնած բջիջներով ահաբեկչական իր իմամներով եւ ամեն ինչով հանդերձ վերանգած քաղաքում, ձեր կողքի քուչում կամ հենց ձեր քուչում։ Ну нельзя быть настолько тупым, էլի, արդեն չի կարելի արդեն։ Ու որ նախկինացավը հենց ձեր մեջ է, դուք թույլ եք տվել այդ սև սպիտակի բաժանումը, դուք թույլ եք տվել ընդամենը 30 տարվա պատմություն ունեցող երկրում, հելեք մատով իրար ցույց տա, դու նոր ես, դու նախկին ես, քո հետ չեմ խոսում, դու սև ես, դու սպիտակ ես, քանի միլիոն եք, արդեն Չինաստանից խիզկի դուշի գալիս ասում, դու մի քիչ ավելի բաց դեղին ես, ես մի քիչ ավելի մուգ դեղին եմ, ես քո հետ չեմ խոսալու, սենց բան։ Вы о чем вообще? Մենք սպասում ենք, որ նա կիսի մեր հետ իշխանապողության ծրագիրը։ Ձեզ ասեմ, ինքը իշխանապողության ծրագիր կիսում է, ձեր հետ չէ։ Ու ազգային ազատագրական օրակարգով չէ։ Ու դուք ինչ որ ձեզ հաջույք է պատճառում անընդհատ խնդրվողի դիրքում գտնվել, կրկնում եմ, սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում իրականացրած պետական դավաճանություն գործածների հետ, ձեր թափը այդքան է։ Հիշում եք, որ սենց 3-4 տարի ամեն այս հերթական կապիկությունը կազմակերպելուց բևերը փռում եք, ամբյոնը դնում եք վրան, բարձրախոսը վրան, ռուպրը ձեր ձեռքը, կոնֆերանսիան հայտարարում է ձեր փառահեղ մուտքը, ոնց որ Կլեոպատրան գնաց է սաղի մաման այն բանից արել ու Ալեքսանդրիայի դարպասներով մտնում է ժողովրդին պատմի, ոնց սաղի գլուխը ջարդեց, էլի։ Այ այդ նույն ձև դուք հելում եք այդ բուջուրիկ այդ մտքյա բեմի վրա, այդ խեղճ ժողովուրդը եկել է կանգնել է ամեն ինչով պատրաստ է քեզ օգնի, ոչ թե եկել է քո ձեռին նայի, եկել է քեզ օգնի, որ դու հասկանաս, որ դու ստեղերիք է ճարկարդս, ընդե գործ կա անելու, ու ամեն օր ինքը սպասում է, որ դու այդ գործը պետքա անես, որովհետև դու ասում ես, դու ընդդիմություն ես, հելնում եք, պատմում եք, մեր 5000-ամյա պատմության չգիտեմ ինչը, հայ գնահապետը չգիտեմ ինչը, մեր արցախյան առաջին հերոսապատումը չգիտեմ ինչը, երկրորդ հերոսապատումը չգիտեմ ինչը, երրորդի դեմքում արդեն թույլ չենք տա, ինչո՞ս է սախ բաները պատմելուց, դուք չեք ժողում, որ դա պատմովիչի, դա անովի է, դու չես կարա ամուսնանաս ասենք, ու ասենք փոխարենը քո արտականությունները իրականացնես, ամեն օր խղճ կնոջը դնես ու պատմես ինչ կաներ, եթե անեիր, դա չի կարելի է տենց էլի, ու այս ավականու ընտրությունը հերթական դա է, դուք պատմեք ինչ կանեք, եթե անեիք, ու դուք չեք կարում անեք, դրա համար է պատմեք ինչ պետք է անեք, եթե կարանայիք անել, ու իմ մեջ ողբա, որովհետև ես եմ, որ ցած չոտկի գիտեմ, որտեղից ինչքան զորք, ինչքան զենք չգիտեմ, ինչ որտեղ է եկել, որտեղ է կանգնել, ու որ ձեր թղթերի բալագանը, այդ թղթաբանությունից խոսալը, ու որ դուք իբր թե ինչ որ ցած գնա գալիս եմ ժողովրդը, մեռնում եք ակազվեց,
Ամբողջ ձեր կյանքը նվիրել եք ժողովրդավարական, հասարակական եւ պետական կառավարում սովորելուն, վերջապես mazel tov այդ լեզվով ասեմ, եկել է այդ պահը, որ դուք կարող եք դա իրականացնել, seriously? Ու մենք սաղս այդ 80% երևանցիները, այն որ աշխարհի ամենաբարձրագույն, բանը ամենաբարձր ցենզերից մեկը ունի, բարձրագույն կրթություն ունեցողների, կարդացողների, այսինքն մենք սաղս դեբիլ ենք, դուք եք եկել. Մետքան այս լուսավոր էիք։ Դուք լեգիտիմացրել եք դավաճաններին, դուք խթանել եք հատուկ նրանց համար նախատեսված արևմուտքի կողմից գծված ծրագրի ավելի շուտապույտ տեմպերով իրականացումը, որը երբ որ համադրում ենք Իրանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների հետ, երբ որ համադրում ենք Վրաստանում նախապատրաստվող Վրաստանի նախագահին պաշտոնանք անելու գործընթացների, հոկտեմբեր ամսվա մեջ Վրաստանում սպասվող ԵՄԱ ընդհամակցության հաստատման կամ չհաստատման թեմաների հետ կապված սպասվող ուղղակի աղետալի տարերային իրադարձությունների, Չեչնիայում, Դագիստանում նախապատրաստ որոշակի տարերային իրադարձությունների, Ուկրաինայի ռազմաճակատում շատ տարերային, ավելի տարերային իրադարձությունների զարգացման տեսանկյունը, նայում ենք կենտրոնական Ասիան, մենք հասկանում ենք, որ հոկտեմբեր ամսին պայթելու է ամբողջ Ռուսաստանը շրջապատող այս շղթան, ու որ Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը պաշտպանված են, պատրաստված են եւ գիտեն ինչ են անելու, ու որ ոչ ոք չի սպասում ձեր նման հավի պես նստած, թե երբ ա գալու ինչ որ միջը հայտարարված տրանսգենդեր անասուն ֆեյք ցիտիկներով ու սկսի իբր թե ռուս ժուրնալիստ ու ռուս քաղաքացիներ սպանել։ Իսկ դուք Հայկոյի գլխավորությամբ հաջիք եք ստանում, որ երկու րոպե ինչ որ պաշտոն կպցնելով պադավատ, պարգևավճար, պայեստկաներ կպցնելով, դաժե ամիս էլ չի տևելու, ընդամենը մի քանի շաբաթ, իբր ձեզ թագավորը զգալու համար, դուք փոխարենը մտածեք ինչպես մենք պաշտպանվենք, ինչպես մենք պատսպարվենք, որպեսի մեր քաղաքացիները չզոհաբերվեն, դուք մտածում եք, որ այդ պաշտոնի դիրքում գտնվելով դուք երաշխավորված է, որ կմնաք անվտանգ, ապահովված ամեն ինչով, եվ կոլաբորացիոնիզմի ամենատարատեսակ սխեմաներով լինեք պրոարևմտյան, հակարևմտյան, դուք ամենաքիչը կապահովեք ձեր գոյատևումը, ինչ կլինի հասարակության հետ, ում իրավունքների անունից դուք այսօր սենց բարձր գորգռում եք, ինչ որ կոալիցիաներից եք խոսում կամ բան, ձեր ոչ մեկի բառաբան ինչի, ու 80% չի եկել ընտրության, որովհետև ձեր վրա դաժե տենում է, որ դուք ոչ տանձ ունեք, ոչ բառաբան ունեք բաբշետը, ու իմ սիրտը պայթում է, որ իբր թե դուք սա չեք տեսնում, սա լայվ է պահանջում, որ դուք հասկանաք, դավաճանների հետ ընտրության գնալով դու ոչինչ էլ չես ապացուցում, որտեղ դու չունես ժողովրդավարություն, դու ապրում ես դիկտատուրայում, դիկտատուրայում դիկտատուրան է կազմակերպում, իրիսկ չակերտավոր իբրև թե անկումը, Տիգրան Ավինյանը չբերեց ձայներ, Բունկեր Շլուխանը հուզված է այդ մասին, նա գնաց գորած ու չգիտեմ ինչ, Հայկոն չի կարող միանալ, որովհետև նա սկզբունքների տեսանկյունից այլ մոտեցում ունի իշխանապողության կոնցեպտին, նա գտնում է, որ всё равно, անգամ երբ որ թուրքերը հարցակվեն, իսկ նա քաղաքապետ է, դժբախտաբար իր գործն է միևնույն է այդ պայմաններում անգամ տուպը հավաքել քաղաքի զիբիլները, զիբիլ հավաքելուց ավելի բարձր ոչինչ իրանից մի պահանջեք, եթե ուզում եք ինքը դա կանի, բայց առանց որևէ նախապայմանների եւ գրողուսեց ցավի, այսօր ինքը լայվ չի արել որպես ավականու ընտրված ինչ որ տեխնացու, ինքը այսօր ապագա ձեր վարչապետի, հերթական հիստերիկ շիզիկ ծաղրացու վարչապետի առաջին լայվն եք տեսել, դուք տեսել եք վարչապետի տեխնացուի լայվ, որտեղ իրանք էս քշելու են սիրուն, իբր թե էս կրիզիսը, որտեղ իրանք ամրագրեցին, տեսա՞ք ԿՊ-ն առավոտվանից ինչ որ խուճապներ էր ու չգիտեմ ինչ էր, երկրորդ կեսին տալիս է հայտարարություն, որտեղ ասում է, մենք ապացուցեցինք, որ մենք ժողովրդավարական ու չգիտեմ ինչ, իրանք պրոբլեմ չունեն այդ 9% ձայնի հետ, այդ հաշվարկված է տենց, իրանք ասում են, օքեյ, ժողովրդավար ընտրություններ, մենք հարգում ենք մնացյալ թիմերի, քաղաքական թիմերի առաջընթացը եւ այլն, հաջորդ սերիայում իրանք բարձրանալու են բեմ ու ասեն, քանի որ
Այդ ընտրության տվյալները ցույց են տալիս, որ կա քաղաքական խոր ճգնաժամ, հասարակության կողմից մեր հանդեպ անվստահություն, Պորոշենկոն գահը կփոխանցի Զելենսկոն։ Հետո որ տենց շատ ավելի հավատալի լինի, Զելենսկին կվերցնի ու Պորոշենկոյի ամենահավատարիմ օլիգարխ Կալամոյսկուն, որ այդ ամբողջ պրոցեսները հովանավորելա, գրզոյս քո մասին եմ պատմում, in case if you're stupid and you are stupid, ու չես ժողում ինչ եմ ասում, այս քո մասինը կներես, որ հայրենս շատ գրագետ է քո նման տուպեստի համար, կբռնի կմցնի բանդ, կար գրավեր ինչ-որ գումարներ, ժողովրդն է ասի, ճանդամ թե պատերազմ ազատը դեմոկրատիա, ցվիդյո, դրաստյո, հելում ենք փողոց, շնչում ենք ժողովրդավարություն, արտաշնչում ենք մարդու իրավունքներ եւ ազատություններ։ Այդ սցենարը Հոլիվուդը, որ նստած է Երևանյան լճի մոտ, գրել է սցենարը, իրականացրել է։ Տանելու են արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչ էր ասում ձեր ընդդիմադիր ներկայացուցիչը Ֆրեդի Մերկուրիից գողացած իր անասուն երգով, որ ինքը տանելու է արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Դուք սիրում եք արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Ասենք մի անգամ այդ կանֆետը կերելես, թունավորվել ես, քիչ ամնասես սատկես, մեռնես, չգիտեմ ինչ, ձեզ կայֆա տալիս այդ կանֆետը։ Այդ թղթի մեջ քարա փաթաթա, ծաղում ես ջարդելով ատամները, արուն լվալնելով ամեն ինչով, իբր թե կանֆետ կերար։ Այդ է տեղի ունեցել, ուրիշ բան մի փնտրեք։ Չկա այս մութ սենյակում ուրիշ սև կատուն, չկա այս է սև կատուն։ Ելքը, որով հետը վստահ եմ կասեք, բայց այսքան ինձ ասում եմ, այս լուծում չի տալիս, չնայած սաղ լայվերս, այն առաջինից մինչև վերջ, ես առանց լուծում երբևէ ոչ մի բան չեմ ասել։ Հերիք է, Նիկոլի հետ, Նիկոլ առաջին, Նիկոլ երկրորդ լինի, Նիկոլ երրորդ եւ այլ եւ այլն, որովհետեւ օրինակ զառիչկային քոս աստա վերցնելը նշանակում է հերթական Նիկոլի հետ գործարք անել։ Մանյաչկայի կուկուռուզնիկի ու Զվարթնոցի մասին անասունությունները լսել նշանակում է հերթական Նիկոլի հետ գործարք անել։ Որևէ կարգի Նիկոլի հետ որևէ կարգի գործարք չանող ուժերը միայն կարող են առաջնորդել եւ պարտավոր են առաջնորդել ազգային ազատագրական ցասում պայքար փողոցով, որով քչորտվի մայրի պասլատ են կանում բոլոր հայկոներին, Նիկոլներին, Մանյաչկաներին, Զառիչկաներին ու ամեն մեկի փայ Կալամոյսկում գրզոր Ռուբեն Վարդանյան, այնտեղ չգիտեմ ինչ կա, գրենք ասֆալտ փռողներ Մոսկվայում եւ այլ եւ այլն, որոնց բիզնես է հանձնվում ադրբեջանցիներին, sorry, լեռնահրեաներին։ Հանում ենք կամ ասում ենք, կամ կմուծվես ուրադիտ կքաշես, կամ էլ սիրուն կգնաս կնստես, ու անում ենք։ Սա է միակ ելքը, լսեցիք ինչ ելք եմ ասում, կա դրա ռեսուրսը, կա դրա առաջնորդողը, առաջնորդողներ, մի ասեք, որ հայրենիքում մարդիկ չկան, ու երբևէ թույլ մի տվեք, որ այս կապիկ շոուն ընդամենը Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում ամենացածր քվեարկողների թիվ արձանագրած ընտրությունները այս երեք ցույց է տալիս 21% է ձայն տվել Բուրյավստականը ձեզ շեղի այն աղետների օվկիանոսից, որի մեջ ոչ թե որը գալույա մեզ վերցնի այդ ալիքը, մենք դրա մեջ ապրում ենք։ Այո, իրանց արածը ստեղծում է կոգնիտիվ դիսոնանս հասարակության մեջ, ստեղծում է մտավոր քաոս։ Այդպես հաշվարկված է Հոլիվուդի սցենարը, չէ՞, չգիտեմ, Հիչքոք նայել եք, չեմ ասում ուսումնասիրել եք, ինքսից տորմուզ արեցի, որ ուսումնասիրել բառը հանգարճ չասեմ։ Լավ, ասենց ասեմ, Սարսափի ֆիլմեր տեսել եք, որ նախապատրաստում են, որտեղ ինչ դոզայով, ինչ չափով պետք է հանդիսատեսը ճչա, վախենա, կուճ գա, այսպես աթորից թռնի եւ այլ եւ այլն։ Ես ասում եմ ասիական Սարսափի ֆիլմեր նայեք, որտեղ այնտեղ իրոք իսկապես անսպասելի է ու մարդու վրա այդպիսի ազդեցություն չի անում, քի ինքը մարդուն հոգեկանը խախտելու համար չի նկարահանված, այլ այնտեղ պատմություն կա։ Նախընտրում եմ դա, այնտեղ տոնայնություն չեն տալիս երաշտությամբ, fake, չգիտեմ, ճուճերներով արումները թափում է սրա վրա, չգիտեմ ինչ անում։ Ճապոնական գեղեցիկ Սարսափի ֆիլմերն այ կրանց հանգստացնում չեք պատկերացնի։ Որտե վերջում իմաստ կա։
Ուտեվ ասիական տրադիցիան կարմայի հետ է կապված, ինքը բացատրում է ինչ բանա կարման։ Երևի ձեր սաղն դիմադիրներին պետք է ուղարկել ճապոնական սարսափի ֆիլմեր նայելու։ Հիչքոքի մեջ կա, չէ՞, որ ցինց ինքը դիրիժորված է նույնիսկ անում, իրա պրեմիերաներին ինքը սիրում էր գնալ կինոթատրոնի, դա կինոսրահի դրսում կանգնել, դրից դուրս կանգնել։ Ու գիտեր ռոպեներով, որ հեսա հասարակություն, ինչ-որ դիտողը ինչ-որ այսպես ձայնը հանելու, ինչ-որ այսպես ալիք է գալու, ինքը տենց իր հաջույքը ստանում էր, երբ որ իր ծրագրով այսպես այդ ալիքը ստեղծվում էր։ Հոլիվուդը դառնում է համաշխարհային մակարդակով, մի էլի թողեք, չի կարելի այս աստիճան։ Վերջի վերջո ուրիշ ճապոնական տրադիցիա, եթե դու գիտես, որ դու ապուշ ես, ես հուսամ, որ դու գիտես, որ դու ապուշ ես, որովհետև այդտեղից սկսելու է քո գիտելիքների վերելքի դարաշրջանը։ Մի անգի քուչա, էշեշ երկերով ու էշեշ անասունություններով, օքեյ, տունը նստի։ Հասկացի ինչ է Ֆրեդի Մերկյուրին այդ երգը գրել, ինչի մասին, եթե ինքը այդ երգով այդ սաղ ստադիոնի ժողովրդին խաբեր, կտեն մաման կսատկացնեին, արա։ Մշեցի զարդներ լավոյին տվի տարակ թաղիք, արա, այդ իմ երկրի երկն, արա, ձրկիրու մայրիկը, դի պատերազմի երկը, լավ կրվել է, հետա եք է, պարկել է զրման հայվանների պատճառով էլի ակրիվ սկսել, գնում ես ասպես լավ ճանել, դավ այկ ռիվը սկսում է, մի հատ յարխուշտան պարում է, ինչ չի երկում, մի ես երկում եմ ինքը արթնանում է, հելում ենք յարխուշտան պարում է, գնում է, ես ջուրը շփում եմ, գնում է, թուրքի մամա լացացնում է, հետա գալիս։ Բայց այն տարբերակով, որ վերջում մշո սուրբտու սուրբ կարապետ եկեղեցին մնում է Հայաստանի սուվերեն տարածքում, չի հանձնվում, ոնց որ դուք այսօր գանձասարն եք հանձնում։ Յա, դու այդ աստիճան աննասուն չի գնար մեկը լալա, սորի, բայց կատաղում եմ ուղղակի, որ մարդը այս բանականությունը տրված է այդ անտերը, ապուշ ես կյանք, տունը նստի, մի էլ, հայ, զզվել ենք քեզնից, քո տերերից, ձեր սաղից զզվել ենք։ Ինչքան պլինտուսի տակ տառական մնաց, սաղի հետ գործարքի մեջ մտակ, ինչա երկու տաթոր կպցնեք, աղբեր ջան, չի ուզում ես ազգը ձեզ, չի ուզում։ Կպան հլը այս կարգավիճակով քեզնից ավելի շատ ձեն է հավաքել, իրա 9%-ով քեզնից ավելի շատ ձեն է հավաքել, ինչի վրա ես ուրախանում, արա։ Իրանի ի՞նչ, հա, իրանի ի՞նչ, դու քոնը տեսել ես, որսկի չի բարձացել վաբշե։ Դե չի կարելի, պատերազմ է, դուք պատերազմ կրվող եք, Զարուհի Փոստանջանը պատերազմ կրվողը, Հայկուն պատերազմ կրվողը, ձեր արչև կանգնածա որպես օբյեկտիվ իրականություն պատերազմի սպառնալիքը, դա լինի ֆիզիկապես պատերազմ, թե լինի այս դիվանագիտական տնտեսական այս ամեն տեսակ կաշմառը, որի մեջ դու պրոստը տուպ ես, սպիտակ ջարդով արագացված տեմպերով 5 տարվա մեջ ես մաշվում ես ու ջնջվես, էտում ես դու բերել ինձ դեմ տալիս, ով այդ իշխանափոխություն անել, Զառնա, Զառան ինձ առաջ նորդելու է տանի, լուրջ եք ասում, Մանեն, հրը սպասեմ Մանեն միատ կուկուռուզնիկը Ռուբեն Վարդանյանի լվացած փողերով լվա, որ իր հերթին սիոնիստների պաշտպանների փողերն ա տենց ջեբերն ա լցնում, կուկուռուզնիկը սարքի, այդ կուկուռուզնիկը այսպես շալակի ու այսպես գնա էլի, դել դել իապայ Իսկանդերն ա էլի, կուկուռուզնիկ Իսկանդերը ասես տտաղ այսպես տալու ա, սիրիսլի, այդ եք դուք արել, դուք լեգիտիմացրել եք այս անասուններին, դուք արագացրել եք անասունների Արցախը Ադրբեջանի տարածք դնելու, ՆԱՏՕ-ական զորքերը մեր երկիրը մցնելու բոլոր պրոցեսները, այսօր, երբ որ դու կտենց էйֆորիայի մեջ էիք, հարգելի ընդդիմություն, Մեծ Բրիտանիայի դեսպանը Հայաստանում, «Սիյու, սիյու, պուպուշ, պուպուշ, դու սա եկե տնից, գիտեք ուրա գնացի, գնացել է Շիրակի մարզ, հանդիպել է Շիրակի մարզպետի հետ»։ Ինչ կա Շիրակի մարզքում, մարզում, որը գեոքաղաքական, որտեվ ի տարբերություն մեր երկրի շատ դեսպանների, այդ երկրների դեսպանները դեսպանատան տարածքները լքում են և գնում են այլ շրջաններ, սուգուբը ազգային անվտանգության և գյուղակաղաքական շահերը իրականացնելու նպատակներով։ Հլը մտացեք, ինչ նպատակ ուներ Մեծ Բրիտանիայի դեսպանը, երբ որ այսօր գնաց Շիրակի մարզպետի հետ նանային ունույն անելու, իրա բերած, իշխանության բերած Շիրակի մարզպետի, Շիրակցիներ ջան, որ ձեզ դժվար է այս աղջկա լայվերը հասկանալը, ինչ էր անում այդ եթի միձակը, ինչ կա Շիրակի մարզում, մի երկու բան հլը նշեք տնեմ, ինչ կա, ռուսական ռազմաբազա, Թուրքիայից սահման երկու կողմից կառուցված պատրաստ ճանապարհով, որը մնում է այսենց
Բացես դուրիկ, այսինքն ու մայրը ու ընդեղից ոչ թե ապրանքները գան, որտեղ դուք ապրելու եք չաղ ու բախտավոր, ես ձեր ճուզողն եմ, այլ կոնկրետ վարձկանական բանակներ կակատվամ, կայֆա տալիս։ Չեք հասցնել ձեր գյումրվա հումորները թազագրեք բրիտանական դեսպանի վրա, որովհետև այս անգամ երեխիկ ջան, արդեն սա Արևմտյան Հայաստանը ճնջված է, Արցախին արդեն կոտրել է, եկինը ձեր հերթը, էլ չի կարա կայֆավա տլնեք։ Դուք Հայկո տնգլը մնգլով ուզում եք ինչ-որ իշխանափոխություն անեք, seriously? Այսինքն դուք փոխարեն նայեք, որ դեսպանը, որ գրողի ջանդամը գյորմավիշվեց, ինչ խոսած, ինչ արեց, ինչի համար եւ այլն, նստել եք ծափիկ-ծափիկ ծիրանիկ, 21%-ի քվեարկություն, քվեարկելու իրավունք ունեցողների 21%-ի տված ձայների 9% դրանից պակաս հավաքածները, այսինքն բուրյավ ստականը, ինչ որ ասենք 3-ը ճանջ, որ ընկել են, ճանջը չէ, ճանջի ձակ, ընկել են բանը, նորմալ թռնել չգիտեմ բան, ընկել են այդ ինչ-որ գավաթի մեջ, որը իտո բանը շատ չի էլ այդ ջուրը, ու սենց փորձում են իրար կպնեն, որ չսկեն, կամ իրար հետ սկեն։ Այն մեկն էլ ասում է, ես մենակս հիսա պատի տեղը գիտեն, ինձ ընդեղ բանը, առանձին ինձ առաջ տեղեղած ճանջերը միած սենց կամուրջ են կառուցել, բան ես այդտեղով սենց մահաներից պատը վրով բարձանալով մինչև թևերը չորանան կհելեմ կգնամ։ Ну как ещё это всё объяснить? Или ինձ ասեք, էլի, էլ ո՞նց են սա բացատրում։ Որ ամեն այս փուլը, որ դուք գնում եք ԿՊ-ի ստեղծած օրակարգով, իսկ դա ԿՊ-ն չի, դա թուրքական, բրիտանական, ամերիկյան հատուկ ծառայություններն են, ես չեմ օգնելու սա ասեմ։ Դուք ուզում եք ռուսաֆոբ եղեք, դուք ուզում եք ասեք, որ Պուտինը հեսա չգիտեմ դղփլվելու է, բզիկ-բզիկ կլնի, Ռուսաստանը հեսա փազելի պես կիսվելու է, հեսա չգիտեմ ես ինչի ինչ ալնելու են, ինչի ինչ ալնելու, հեսա Իրանն եսի ինչ կանեն, այդ սաղ եթե ելնի, այդ նշանակում է դուք արդեն չկաք, որպեսի այդ սաղը լնի, դուք պետք է չլնեք։ Physically չպտի ելնեք։ Ուրեմն սենց, սրանից այս պահից սկսած, ինչքան սև, սպիտակ, մոխրագույն, դեզ շուտ վազեք դեպի տուն անասունների հավաքածուներ կան, հերթով պայմյոննը հանելու ենք պանել ու այն բանից անենք։ Ոնց որ դուք եք 2020-ի նոյեմբերի 9-ից ի վեր, եթե ոչ դրանից առաջվանից, ամբողջ ազգին դրել են բանից անում։ Պաշլի վովսե նա են բանից ձեր անասուն ընտրություններով ու ձեր ավականու թեզերով։ Դուք էլ հարգելի հայրենակիցներ, ընդդիմադիր հայրենակիցներ, իսկականից ընդդիմադիր է, ոչ թե կոմատոսկիլը, իսկական։ Ձեր Facebook-յան պատերը, ձեր ստատուսների տարածքները համարեք սակրալ։ Ամեն մի ես յեթիմի, ինչ որ տենց ռեկլամանող, ինչ որ եսիմ ինչ անող պոստեր ձեր էջերում մի դրեք։ Ես այսօր սենց ինչ որ բարեկիրթ տիկնանց եմ տեսել ընդդիմադիր դաշտից, որ 100% վերևից հրամանով շատ անպատշաճ ինչ որ մեկի նյութ էին օրինակ կիսվել, պեչի պլինտուսից այդ աստիճան ներքևիչնել։ Դուք կոմատոսկիլա չեք, կոմատոսկիլա հունարեն նշանակում է կուսակցած շներ, հունարենի հունական ժողովրդավարության մեջ ժամանակակից տրվում է իրական կուսակցականների նկարագրություն, ովքեր սկզբունքային են իրենց կուսակցության, իրենց քաղաքական դիրքորոշման, իրենց հայացքների տերն են մինչև վերջ, ու կա կոմատոսկիլա, ովքեր կարիերիստ, ամբիցիոզ կոմատո բաննա, քաղաքական կուսակցությունը սկիլոս շուննա, շուննա էլի, կուսակցած շուն։ Ու իրանց տեղը պահում են, դուք կուսակցած շուն չեք։ Եվ որ հայրենիքի առջև վտանգը ու ձեր հայրենակիցների 80%-ը թքած ունի սրանց սաղի վրա, հասկացեք, որ այդ 80%-ը շատ ավելի կարևոր խնդիրներ առաջնային համարում, ու դա ոչ ի տարբերություն ձեր իմպոտենտ շեֆերի հյուսած հեքիաթների, ոչ ժեղ են, ոչ անտարբեր են, ոչ անգրագետ են, ոչ էլ եսի մինչ են, այլ հակառակը։ Իրանցից շատ ավելի գրագետ են, իրանցից շատ ավելի խելացի են, իրանցից շատ ավելի լավ են հասկանում ինչ խնդիրների առջև է երկիրը կանգնած, ու դրա համար իրենց արժանապատվությունից ցածր են համարում կատարյալ տրապկաներին տալ
Legitimության ցենս 21%-ը դա լեգիտիմության ցենս չի ինքնին, որևէ կուզակցություն, որ 21%-ի մեջ ինչ որ ձայնա գտել, մի ասեք, то есть եթե դուք սաղ ճանջերով ընկացեք այդ ստականի մեջ, ձեզ մի դրեք օվկիանոսում լողացող ինչ որ շնաձկան տեղ ու ըստ այդմ ժանիկներ ու մանիկներ մի ցույց տվեք։ Ճանչը չունի ժանիկ։ Դուք անատամ ու շատ էս մեծ կոմպլիմենտ արեցի, իրականում լրիվ ուրիշ բան պատկերացրեցի, ատենց էակներ եք դուք, ու ձեր 21%-ի անասունությունները, այդ 80% գրագետ, իսկապես կերտ և իսկապես գրագետ և իրանց հայրենիքում ապրել ցանկացող իրանց հայրենիքը պաշտպանելու ամեն գնով պատրաստ մարդկանց, այն բանին չեն։ Սրա մասինը Նիկոլին փոխարինում են Հայկոյով օպերացիայի առաջին վարագույրը, առաջին մասը, համարենք բացված։ Ընդդիմության գեղեցիկ եսապաշտական ինքնասփոփանքի, ես էլ այդպես կոմպլիմենտ բար, ավելի արմատական բան պատկերացրեցի, շնորհիվ, այդպես պարզ, որ դուք եք տալիս թուրքերին, անընդհատ։ Այդ ձև, որ դուք եք թշնամու դարպասին գոլ խփում, ոչ մի ուրիշ երկրի ընդդիմություն, ամենահետամնաց աֆրիկյան երկրները, անգամ որ հիմա ընդվզում են եւ այլ եւ այլ, ոչ մեկ չունի ձեր տուպիզմի շռայլությունը։ Մալադեց, այդտեղ ես պատրաստ եմ մեդալ կախեմ ձեր վզներին ու պաչեմ ձեր դեբիլ ճակատները։ Вот и всё. Ես էլ կարճ լայվ, մի վախեցեք, կիսվեք, չի կծում, ես գիտեմ, որ ձեզ մեսիջներ են գալիս։ Բայց մեկը լսում եք գլազոկից, ոչինչ, դիմացեք։ Ես ոնց եմ դիմանում ձեր տուպիզմին։ Այսքանը, սիո, պաչիկներ, բարի գիշեր, մերսի բոկու։